Թողինցների Ռոբերտ Քոչարյանը, որ սա հրապարակում է։ Պետրոսյանը հոկտեմբերի 27-ից մանրամասներ է հայտնում։ Երևան ինֆոկետրում գրում է. Երկիր ԿՏՄ-ը բացառիկ հարցազրույց է ունեցել գրող հրապարակախոս հասարակական քաղաքական գործիչ Ալվարդ Պետրոսյանի հետ։ Հոկտեմբերի 27-ից հետո ստահակների մի ամբողջ խումբ պատրաստվում էր օգտվել Վազգեն Սարգսյանի մահվան հանգամանքից։ Կեղտոտ եղկելի մի առևտուր էր գնում։ Վերջնագիր էր ներկայացվել Ռոբերտ Քոչարյանին։ Շանտաժ էր։ Թելադրում էին, թե վարչապետ, պաշտպանության նախարար ով պետք է դառնա։ Զզվել էր, դեռ Վազգենի արյունը չէր չորացել։ Երկիր ԿՏՄ-ի հետ զրույցում պատմում է գրող հրապարակախոս Ալվարդ Պետրոսյանը, մանրամասներ հայտնելով հոկտեմբերի 27-ի ոճրագործությունից հետո Հայաստանում ստեղծված ներքաղաքական վիճակի մասին։ Պետրոսյանի խոսքով դավադրությունների մի ամբողջ շարք էր ծրագրվել Ռոբերտ Քոչարյանի դեմ, մինչդեռ Վազգեն Սարգսյանի եւ մյուս պետական գործիչների սպանությունը ձեռնտու էր այն ուժերին, որոնք ձգտում էին իշխանության եւ այսօր պահում են Նիկոլ Փաշինյանին։ Ձեռքի հետ նաեւ դաշնակցության վրա են բարդում այն եղեռնի ամբողջ մեղքը։ Անհեթեթություն էր։ Ես եւ իմ ընկերները գտնում էինք, որ պետք է Ռոբերտին պաշտպանենք, որովհետեւ ուրիշ խաղեր էին գնում։ Ասում է նա։ Պետրոսյանը շեշտում է, նույն կեղտոտ քաղաքական խաղերը նաեւ են գնում։ Շահարկում են հոկտեմբերի 27-ը։ Ռոբերտը թողինցների, որ ես սա հրապարակում եմ։ Զարմանալիորեն տեսել եմ նրա աչքից հոսող արցունքի կաթիլը։ Առանձին զրուցում էինք ասած. Ալվարդ, իմ ամբողջ մեղքը նրանում է, որ ես չսպանվեցի։ Զանգահարում էր Տիկին Բելլան, ասում էր ուր ես։ Այնքան մենակ էին իրենց զգում եւ անորոշ։ Հետո դաշնակցությունը հայտարարեց, որ սատարելու է Ռոբերտ Քոչարյանին։ Բոլորս շոկի մեջ էինք, այնքան շփոթված էինք, այնքան ծանր էր մեզ համար։ Վազգենի սպանությունը ձեռնտու էր նրանց, ովքեր իշխանության էին ձգտում, ովքեր հիմա Նիկոլին պահում են։ Հիմա արգահատանքով նայում են Վազգենի եղբոր Արամ Սարգսյանի հրապարակային ելույթները եւ զարմանում։ Սա որտեղից եկավ, ինչ կապ ունի Վազգենի հետ, նշում է նա։ Խոսելով Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիների արդյունավետությունից, Պետրոսյանը շեշտում է. Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի ժառանգել է կայուն պետություն։ Երբ Ռոբերտն արդեն նախագահ չէր, ասացի. Սուպերմենների ժամանակը գնաց։ Հիմա շախմատիստների ժամանակն է։ Նա փոխանցեց խիստ կայուն երկիր։ Հիմա երբ բամբասում են եւ շահարկում նախկինները զզվելի է։ Երկիրը կայուն էր։ Հայաստանն ամենակայուն երկրներից մեկն էր տարածաշրջանում։ Թերևս միակը եւ ես հիմա կարոտով հիշում եմ, թե ինչպես է ես հպարտանում դրանով։ Ռոբերտն ամուր կամային հատկանիշներ ուներ, բայց միայնակ տեսակ էր եւ երևի թե դա էր պատճառը, որ կուսակցություն չուներ։ Ռոբերտի ժամանակ ես հպարտ էի, որ իմ երկիրը կամային ուժեղ անհատականություն ունեցող տղամարդ է ներկայացնում, ասում է նա։